Արդեն հայտնել էինք, որ դերասանուհի Իրինա Այվազյանը օրեր է սյուրընկալվել է Ամալիա Հովանիսյանի Live Room հաղորդմանը, որի ընթացքում խոսել է անձնական, ընտանեկան և գործնական մի շարք թեմաներից։ Անձնականին անդրադառնալով Իրինան պատմել էր նաև իր և երգիչ Ռաֆ Հարությունյանի հարաբերությունների և բաժանման մասին, և մասնավորապես նշել էր. Իրականում բավականին դժվար էր, որովհետև մեր բաժանման պատճառը շատ վատ պատճառ էր, և ոչ մի աղջկա չեմ ցանկանա, որ իր կողակից այնպիսի արտահայտություններ անի, ինչ արտահայտություններ արել է այդ պահին իմ կողակիցը։ Դժվար էր սկզբնական շրջանում, բայց հետո, երբ արդեն ժամանակ է անցնում և սկսում ես ավելի սառը գլխով դատել, հասկանում ես, որ շատ լավ է, որ այսպես է ստացվել, որովհետև երբ սիրում ես, սիրահարված ես, չես նկատում այդ մարդու ասածը, սկսում ես իր ասածով շարժվել, ինքը չէր պատկերացնում իր կողքին այն տեսակի մարդ, ինչպիսին ես էի, ու դա ոչ թե ներքինին էր վերաբերվում, այլ արտաքինին։ Առհասարակ կապ չունի աղջիկ եթե տղա մարդ ու արտաքինին պետք է մոտեցում լինի, երբ դու արտահայտվում ես կամ պետք է առհասարակ չարտահայտվել, հատկապես երբ խոսքը վերաբերում է քո կողակցին մինչև քո ընտրելը, եթե դու իրեն տեսել ես այդպիսին ինչի համար ես ընտրել, որ հետո փոխես, մի տեսակ անտակտություն է պետք չէ ոչ մեկի արտաքինի հետ կապված մեկնաբանություններ թողնել ու փորձել փոխել, ինքը իրեն շատ սխալ է պահել, բայց ես իրեն ներել եմ, արդեն չեմ կարող ասել մեծ սեր էր թե ոչ, որովհետև էլ սեր չկա, ամեն դեպքում ես իրեն շատ սիրել եմ, ընդգծել էր դերասանուհին։ Իրինայի այս հայտարարությունը արձագանքել է երգիչով, ինստագրամյան իր էջում հրապարակել է հետևորդներից մեկի կողմից ստացած նամակը, որում մասնավորապես նշված է եղել. «Ինչքան վատ մարդ եք, ինչքան դատարկ ու ստոր, որ կարողացել եք Իրինային նման բաներ ասել, էժանագին մարդ»։ Ռաֆն էլ որոշել էր հանրային կերպով արձագանքել այս նամակին և ինստագրամյան իր էջի ստորի բաժնում հոլովակեր տեղադրել և ասել, որ ինքը դիտել է հարցազրույցը, սակայն կոչ էր արել մեդալի մի կողմը չնայել։ Այսին հիվանդու վատավին 38-ից ջերմությունով նորից հետս գնում եմ, նորից մեդալի մի կողմը նայելով դատողություններ են անում, նորից գալիս են վատ այսենց նամակներ, այսենց այստեք գրեմ, ասեմ, որ հաղորդումը նայել եմ, օքեյ, մերսի, որ ներում եմ, մերս էդ ներման արժանի, բայց մեդալը մի կողմ չունի միշտ, հիշեք էդ, ընդել առողջություն, ուսամ կդեզվեմ մինչև վաղը։ Ոստ տեսնում եք, արդեն լավ եմ, համեմատած, ու գիտեք առավոտվանից մենակ ինչի շուրջ եմ մտածում, որ ինչ լավը, որ դուք իմ մյուս ընկերուհիների անունները չգիտեք։ Ու հավատացեք, մեկը չեն եղա, երկուսը չեն եղա, ավելի շատ են եղա, ու դա նորմալը, նորմալը, ու տենց մի բան ասեմ, նենց էլ չի, որ հակառակ կողմը մենակ երկու օքի են եղել, ժողովուրդ, ձեր կյանքով ապրեք ու եկեք մյուսների անձնականի մեջ մի մտեք, որովհետև էլ եմ ասում, մեդալիկ մի կողմը իմանալով երբեք չեք կարա ինչ-որ որոշում կամ կարծիք կազմեք ինչ-որ մի պատմության շուրջ։ Իրինան վերջերս է ավարտել նկարահանումները և խոսելով այս շրջանում աշխատանքային դաթարի մասին նշել էր, որ ամեն նախագծից հետո մասնագիտական ստրես է ապրում։ Եղել է շրջան, որ նեգատիվ էներգիան շատ է ազդել ինձ վրա ու պասիվացել եմ Ինստագրամում, նույնիսկ ժամանակին էջերս եմ ապա ակտիվացրել, բայց դա երևի իմ էմոցիոնալ ֆոնից է գալիս, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, ինչքան հետևորդները շատանում են, դրան զուգահեռ շատանում է թե դրականը, թե բացասականը։ Իրինայի հանդեպ ոչ մի անշանակ վերաբերմունք ձևավորվեց նաև նրա անձնական կյանքի պատճառով և խոսելով այն մասին, թե արդյոք ափսոսում է, որ ժամանակին այդքան հանրային է դարձրել անձնականը, դերասանուհին նշել էր, որ հիմա ունի ափսոսանք, բայց միևնույնն է, չեմ հասկանում, թե այդ բացասական մեկնաբանությունների հոսքը որտեղից եկավ, որովհետև ես խոսել եմ երկու մարդու մասին և նորմալ է, որ աղջիկը կարող է տարբեր մարդկանց հետ շփվել, ես չեմ խոսում հազարավոր մարդկանց մասին, ես խոսում եմ երկուսի մասին։ Մարդիկ շատ անտակտ են դարձել, բաներ են խոսում, որոնց համար իրենք հաշվետու չեն լինում, դա ամենավատն է։ Հանրությունը տեղյակ է Իրինայի երկու հարաբերությունների մասին՝ Գևորգ Մկրտչյանի և Ռաֆ Հարությունյանի հետ։ Ժամանակին Իրինան ասել էր, որ ինքը ընտանիքում իրեն չհասկացված է զգում, զրույցի ընթացքում դերասանուհին նշեց, այս տարիների ընթացքում հասկացել է, դա իրենից է եղել։ «Ես շատ փակ մարդ եմ, անտանելի, իսկ առաջ ես այդ ամենը շատ դժվարությամբ է
էի գիտակցում, որ դիմացինը կարող է ինձ չհասկանալ, որովհետև ինձ համար ես շատ պարզ էի խոսում։ Իրինայի եղբայրը 44-օրյա պատերազմի ընթացքում եղել է այն անհետ կորած համարվող 6 զինվորներից մեկը, ովքեր 72-րդ թշնամու տիրապետության տակ մնացած անտառներում են եղել ու կարողացել են փրկվել։ Խոսելով այդ շրջանում իրենց հոգեվիճակի և ապրումների մասին, դերասանուհին ասել էր. «Այդ ժամանակահատվածում ես ընդհանրապես կորստի մասին չեմ մտածել, այդ ամենը տեղի ունեցավ երևի թե գտնվելուց հետո»։ Եղբոր մասին խոսելիս Իրինան չէր կարողացել զսպել նաև հուզմունքը։ Իրինայի և երգիչ Գևորգ Մկրտչյանի հարաբերությունները քննարկվում են մինչև այսօր, և անգամ բաժանումից հետո տպավորություն էր, թե նրանք պահպանել են ջերմ հարաբերություններ։ Գևորգի նշանածը Քրիստինա Հովանիսյանը նույնպես ջերմ շփման մեջ էր Իրինայի հետ, սակայն վերջին շրջանում նրանք դադարել են հետևել իրար սոցիալական էջերում, և այդ թեմային անդրադառնալով Իրինան նշել էր. «Ես հիմա չգիտեմ իրավունք ունեմ խոսելու Գևորգի մասին, թե ոչ, և առհասարակ այդ իրավիճակի, քանի որ ինչպես հասկանում եմ, Գևորգ այլևս չի ուզում, որ մեր անունները կապեն իրար. Բնականաբար ես էլ չեմ ուզում, բայց պետք է հասկանալ, որ եթե երկուսը տել հանրային մարդ եք, այդ թեման կարող է անվերջո շապվել. Ես եմ ավելի շատ որոշել, որ պետք է կապ չունենանք, որովհետև իմ կարծիքով իմ հանդեպ սխալ քայլ եղավ իրենց կողմից. Ու ես մտածեցի, եթե կարող են այդ քայլը անել ու նման արտահայտություն անել, երբ ես մեկնաբանություն ուզեցի այդ քայլին, մտածեցի ավելի լավ է, որ բացարձակ կապ չունենանք. Մեր դուետի մասին է խոսքը, մենք դուետ ունեինք, որը նաև իմ երգն է փաստացի. Ես առհասարակ գիտակցում եմ, որ եթե Գևորգի կողքին մարդ կա, մեր անունը պետք է իրար կողք չդրվի, կամ մաղենք այդ թեման, բայց գործնական առումով ես միշտ Գևորգի կողմից ստացել եմ, գործնականը մնում է գործնական արտահայտությունը. Եթե դուետով կարող ենք երգել ու գումար վաստակել, կանենք, բայց ես անընդհատ հոլովակներ եմ ստանում, որ մեր դուետը երգում է ուրիշ մարդ ու ձայնագրված տարբերակով, եթե չեմ սխալվում. Ինձ համար նորմալ չէր, որ Գևորգն ու Արմանը չէին զգուշացրել, որ նման բան է լինելու շատ տգեղ էր, ու պատասխան եմ ստանում, քանի որ արդեն կողակից ունի, պետք չի, որ ձեր անունները իրար կողք լինի, ու ես մտածում եմ, եթե ամբողջ խնդիրը հենց դա է, իզուր է, որ մենք հարցազրույցների ժամանակ ասում ենք, որ լավ հարաբերությունների մեջ ենք, բայց արդյունքում դուրս է գալիս ուրիշ բան»։ Վիրավորված եմ զուտ մարդկային տեսանկյունից։ Իր խոսքում Իրինան նաև խոստովանել էր, որ ինքը պատրաստ է նոր ադեկվատ հարաբերությունների, բայց չի կարծում, որ այդ մասին կբարձրաձայնի, եթե ամուսնանա, դրա մասին բոլորը կիմանան։ Խոսելով ամուսնության մասին, դերասանուհին նաև ընդգծել էր, որ ինքը պատրաստ է ամուսնության, սակայն մայրանալու դեռ պատրաստ չէ։